Դավթի Սաղմոս, Տերն իմ հովիվն է, Տերն է իմ հովիվը, և կարիք չեմ ունենալու, Նա կանաչ մարգագետի ներում է ինձ պառկեցնում, և հանդարտ ջրերի մոտ է տանում ինձ, Նա վերանորոգում է իմ հոգին, առաջնորդում է ինձ արդարության շավիղների մեջ իր անվան համար, Եթե մահվան ստվերի ձորի մեջ էլ քայլեմ, չար բանից չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես, քո գավազանն ու ցուպը մխիթարում են ինձ, Դու սեղան ես պատրաստում իմ առջև, իմ թշնամիների դիմաց, Դու իմ գլուխն օծում ես յուղով, իմ բաժակը լեփ-լեցուն է, Այսպես բարիքը և ողորմությունը կգան իմ հետևից իմ կյանքի բոլոր օրերին, և Տիրոջ տանը կբնակվեմ ամբողջ կյանքիս ընթացքում։ Դավթի Սաղմոս, ինչ է պահանջում Տերը։ Տեր, ով կկենա քո վրանում, և ով կբնակվի քո սուրբ լեռան վրա, Նա ով անբիծ է ապրում, արդարություն է գործում և ճշմարտություն է խոսում իր սրտում, Նա, ով իր լեզվով չի չարախոսում և չար բան չի անում իր ընկերոջը և նախատինք չի գցում իր դրածու վրա, Նա, ում աչքերի առաջ անարգված է չարագործը, բայց պատիվ է տալիս Տիրոջից վախ ունեցողներին, ով երդում է տալիս ընկերոջը և չի փոփոխվում, ով իր արծաթը չի տալիս վարձով և անմեղի դեմ վկայելու կաշառք չի առնում, ով որ այս անի, հավիտյան չի սասանվի տեղից։ Դավթի Սաղմոս, բարի մարդու աղոթքը, ով Տեր, արդար դատ արա ինձ, որովհետև ես գնացի անարատությամբ և հուսացի Տիրոջը, ես չեմ սասանվելու, Փորձիր ինձ, Տեր, և քննիր ինձ, փորձիր իմ միտքը և իմ սիրտը, որովհետև իմ աչքի առջև է քո ողորմությունը, և ես գնում եմ քո ճշմարտության մեջ, ես ունայն մարդկանց հետ չեմ նստում և չեմ ընկերանում կեղծավորների հետ, ես ատում եմ չարերի հավաքույթը, չեմ նստում ամբարիշտների հետ, ձեռքերս լվանում եմ անմեղությամբ և պտույտ եմ տալիս քո սեղանի շուրջը, ով Տեր, որ հնչեցնեմ գոհության երգը և պատմեմ քո բոլոր սքանչելիքները, ով Տեր, ես սիրում եմ քո բնակության տունը և քո փառքի բնակվելու տեղը, մի կորցրու իմ անձը մեղավորների հետ և իմ կյանքը արյունահեղ մարդկանց հետ, քանի որ նրանց ձեռքում անիրավություն կա և նրանց աջը լցված է կաշառքով,